Սեպտեմբերի 10-ին Բաքվին Նարիմանովի շրջանի դատարանում ավարտվել է Ֆրանսիայի, Նորզելանդիայի և Ավստրալիայի քաղաքացիների դեմ խուլիգանության մեղադրանքով հարուցված քրեական գործով դատավարությունը։ Երեք օտարերկրացիները Բաքվի մետրոպոլիտենի անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ոստիկանության բաժին բերման են ենթարկվել այս տարվա մարտ ամսին մետրոպոլիտենի վերջին կայարանից, որտեղ նրանք վագոններից մեկի վրա ֆլոմաստերով նկարներ էին արել կից գրություններով։ Դատարանը կալանքի որոշում է կայացրել միայն Ֆրանսիայի քաղաքացի Թեո Հյուգոյի նկատմամբ, իսկ Նորզելանդիայի և Ավստրալիայի քաղաքացիներն ազատ են արձակվել, մինչև դատավարության ավարտը ոստիկանության հսկողության տակ մնալու և Ադրբեջանից չհեռանալու պայմանով։ Սեպտեմբերի 10-ին դատարանը Ֆրանսիայի քաղաքացի Թեո Հյուգոյին դատապարտել է 3 տարվա ազատազրկման, իսկ Նորզելանդիայի և Ավստրալիայի քաղաքացիներին տուգանել 3,500-ական եվրոյով։ Դատարանը չի հաստատել վագոնին թողնված գրությունների քաղաքական բնույթի մասին նախաքննության մարմնի վարկածը, ինչպես նաև հաստատել է, որ օտարերկրյա քաղաքացիները Բաքվի մետրոպոլիտենին նյութական վնաս հասցնելու դիտավորություն չեն ունեցել։ Այս պայմաններում Ֆրանսիայի քաղաքացի Թեո Հյուգոյի նկատմամբ կայացված ազատազրկման վճիռն ակնհայտ քաղաքական է և Ֆրանսիային մարտահրավեր։ Ալիևը հատել է Ֆրանսիայի հետ հարաբերությունների կարմիր գիծը։ Անցած շաբաթ Ֆրանսիայի ԱԳՆ-ն իր քաղաքացիներին կոչ էր արել առանց խիստ անհրաժեշտության չայցելել Ադրբեջան, որտեղ մարդու իրավունքները չեն հարգվում, արդար դատավարության, ձերբակալության կամ կալանքի դեպքում միջազգային իրավունքով սահմանված հյուպատոսական աջակցության երաշխիքներ չկան։ Բաքվի շրջանային դատարանի վճիռը հաստատում է, որ Ֆրանսիայի արտգործնախարարության զգուշավորությունն արդարացի է, սակայն այն միաժամանակ ասում է, որ Ադրբեջանում այլ դատական համակարգ, դատավարական պրակտիկա չկա և չի լինելու, և ինչպես ասում են, գնդակը Ֆրանսիայի կիսադաշտում է։ Պաշտոնական Փարիզը կարձագանքի իր քաղաքացու դեմ Ալիևյան դատարանի անարդար և բոլոր առումներով քաղաքական վճռին, ի վերջո խաղադրույթը շատ բարձր է։ Խնդիրը Մակրոն Ալիև հարաբերությունները չեն, այլ Ֆրանսիայի միջազգային վարկը և հեղինակությունը։ Մեծ է հավանականությունը, որ Բաքվի դատարանի որոշումը Ֆրանսիա-Ադրբեջան ոչ հրապարակային քննարկումների տեղ է թողնում։ Թեո Հյուգոյի դատապաշտպանը հայտարարել է, որ վճիռը Բաքվի վերաքննիչ դատարանում բողոքարկելու է, բայց ազատազրկման ենթարկվածի կյանքում ոչինչ չի փոխվի, եթե վերաքննիչ դատարանը համապատասխան հանձնարարական չստանա, իսկ դա հնարավոր է միայն այն դեպքում, եթե Փարիզը և Բաքուն ինչ-որ շատ ավելի սկզբունքային հարցում պայմանավորվեն։ Էմանուել Մակրոնը կգնա Իլհամ Ալիևի հետ գաղտնի համաձայնության, իսկ ինչ խնդրի շուրջ է Ֆրանսիա-Ադրբեջան տարաձայնությունը։ Ալիևն ինքնուրույն դերակատար է, թե երրորդ կողմի գործիք, արևմտյան ժողովրդավարությունը նման իրավիճակների նկատմամբ խիստ զգայուն է, Ֆրանսիան ներքաղաքական բարդ շրջան է ապրում, Ալիևը թերևս հաշվարկել է, որ Թեո Հյուգոյի ազատազրկումը ֆրանսիական ընդդիմությանը Մակրոնին քննադատելու լրացուցի չնարավորություն է տալիս, բայց թերևս շատ էական է փորձել հասկանալ Ֆրանսիա-Ադրբեջան լարվածությունը Փարիզի բացահայտ հայամետության պատճառաբանելու նարատիվը Հայաստանին ձեռնտու է, թե վնասաբեր։ Սեպտեմբերի 10-ին Շվեյցարիայի արտաքին գործերի նախարարության խոսնակ Յոնաս Մոնտանին հայտարարել է, որ Ուկրաինայի հարցով երկրորդ խորհրդաժողով կազմակերպելու համար կոնտակտի մեջ ենք բոլոր կողմերի հետ և աշխատում ենք Ռուսաստանին ներգրավելու ուղղությամբ։ Անցած շաբաթ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն անսպասելի տեսակետ է հնչեցրել, որ հակամարտության պատճառը ոչ թե այս կամ այն տարածքի նկատմամբ վերահսկողությունն է, այլ մարդու տվյալ դեպքում Ուկրաինայի ռուս բնակչության իրավունքների հարգումը։ Շվեյցարիայի ԱԳՆ-ի խոսնակի վերաբերյալ հայտարարությանն անդրադառնալով Ռեգնումն ամփոփել է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հիշեցրել է, որ Մոսկվան Մինսկի և Ստամբուլի համաձայնությունների հիմքով բանակցությունների պատրաստ է։ Երբ է Ռուսաստանի նախագահը նման հավաստիացում արել, գործակալությունը հղում չի անում։ Հայտնի է, որ Շվեյցարիայում Ուկրաինայի խաղաղության խորհրդաժողովին ընդառաջ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել չափազանց կոշտ հայտարարությամբ, որ փաստացի Կիևին կապիտուլացիայի առաջարկ է։ Ըստ Շվեյցարիայի դաշնային կանցլերի գրասենյակի երկրորդ խաղաղության համաժողովին Ռուսաստանի մասնակցության հարցը քննարկվում է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկիի հետ։ Անվտանգության հարցերով Սպիտակ տան խոսնակ Ջոն Քիրբին իր հերթին ասել է, որ Վաշինգտոնը Կիևին բանակցությունների չի պարտադրի, այդ հարցը պետք է Զելենսկին որոշի։ Այս բարդ
Խճանկարին ընդգծվում է ռուս-ուկրաինական բանակցություններում Ադրբեջանի նախագահի միջնորդության քարոշչությունը, որ ռուսաստանցի մի շարք փորձագետներ գեներացնում են առայժմ Բաքվի իշխանական մամուլի միջոցով։ Նման միտք Ադրբեջանի նախագահը հնչեցրել է Իտալիայում, բայց եթե դրա անհրաժեշտությունը լինի վերապահումով։ Ընդսմին, Ալիևի խաղարար առաքելության հայտը համընկնում է հայ-ադրբեջանական բանակցություններում Բաքվի դիրքորոշման հերթական տրանսֆորմացիային, միտում, որ անհամատեղելի է ռուս-ուկրաինական կարգավորման գործընթացին նրա հնարավոր ներգրավվածությանը։ Այս համատեքստում սեպտեմբերի 10-ին Ադրբեջանի Միլի Մեջլիսի մի քանի գումարումների եւ ըստ ԿՀ տեղեկության արտահերթ ընտրություններում վերընտրված պատգամավոր Մուսա Բեկովը Թուրան գործակալությանն ասել է, որ հայ-ադրբեջանական պայմանագրի պրեամբուլան եւ համաձայնեցված հոդվածները նախաստորագրելու մասին նախագահ Իլհամ Ալիևի առաջարկությունը շարունակում է մնալ բանակցությունների սեղանին։ Հարցին, թե դա ինչ իմաստ ունի, Մուսա Բեկովը պատասխանել է, որ նախաստորագրումն իհարկե վերջնական պայմանագիր չէ, բայց կողմերին պարտավորեցնում է, որ համաձայնեցված տեքստում նույնիսկ խմբագրական փոփոխություն չեն կարողանել։ Դա իհարկե պաշտոնական տեսակետ չէ, բայց Մուսա Բեկովը քաղաքականության մեջ է դեռևս Հեյդար Ալիևի կոմունիստական պաշտոնավարման շրջանից։ Թերևս արժե նաև նկատել, որ այդ տեսակետը եւ Ուկրաինայի հետ բանակցություններում Մինսկի եւ Ստամբուլի պայմանավորվածություններին վերադառնալու Պուտինի պատրաստակամության մասին Ռեգնումի տեղեկատվությունը քաղաքական իմաստով գրեթե նույնական են։ Վլադիմիր Պուտինը փորձում է միջազգայնացնել ռազմական գործընկեր Իլհամ Ալիևին, թե նրան կաշկանդում է հակամարտությունների կարգավորման իր տեսլականով։ Չինաստանից կոնտեյներային գնացք է հասել Թուրքիա։ Ադրբեջանը կենտրոնական Ասիայի երկրների հետ երկկողմ համաձայնություններ ունի, նավահանգստային նոր ենթակառուցվածքներ է ստեղծում։ Այս ֆոնին գլոբալ հարավի եւ հյուսիսի միջև կամուրջ լինելու հայտը եւ խոստովանությունը, որ Ադրբեջանը միջազգային քաղաքականության ազդեցիկ դերակատար չէ, արդյոք չի նշանակում, որ Եվրամիությունը կենտրոնական Ասիա մուտքի այլ լոգիստիկա է մշակում։ Արդյոք դրանով չի պայմանավորված, որ կենտրոնական Ասիան 5+1 ձևաչափով քննարկումներ ունի Մեծ Բրիտանիայի, Ճապոնիայի եւ Հնդկաստանի հետ, իսկ մոտակա օրերին նույն ձևաչափով գագաթնաժողով կգումարվի Գերմանիայի կանցլեր Շոլցի հետ։ Ամեն ինչ իհարկե չի տրվում աշխարհագրական կոորդինատային չափումների։ Ալիևը շատ մոտ է ռուսական գազն ադրբեջանական մշակմամբ Ուկրաինայի տարածքով ԵՄ-ը երկրներ մատակարարելու գործարքին, որի ոչ այնքան տնտեսական, որքան քաղաքական նշանակությունն է կարևոր, որովհետև խոսքը գործնականում գազի մեծ ծավալների մասին չէ։ Բայց որն է գլոբալ հյուսիսը? Չինաստան-Մոնղոլիա-Ռուսաստան առանցքը։ Չինաստանն արդեն իսկ գլոբալ հարավում է, Իրանի հետ ռազմավարական համագործակցության պայմանագիր ունի, մեծածավալ ներդրումներ է կատարում Պարսից Սոցի երկրներում, Հնդկական օվկիանոս կարող է դուրս գալ ինչպես Պակիստանի տարածքով, այնպես էլ Կենտրոնական Ասիա Իրան Պարսից Ծոց երթուղով։ Ադրբեջանը գլոբալ հարավի եւ հյուսիսի միջև կամուրջ դառնալու մեկ հնարավորություն ունի՝ Ռուսաստան-Իրան երկաթուղային հաղորդակցության տրանզիտի ապահովումը։ Իսկ թե ինչու նա այդ մասին հայտարարում է Իտալիայում երկօրյա հանդիպումներից հետո, բարդ է կռահել։ Գուցե Ռուսաստան-Եվրամիություն հարաբերություններում չբարձրաձայնվող նրբություններ կան։